Սա վերածվում է բարդակի, համա նախագահողներ, մեկը վարում նախագահում է արտահերթ ելույթի իրավունք է ունենում, հետո գնում է երրորդն է նախագահում, երկրորդն է նախագահում, էլի արտահերթ ելույթի իրավունք անում։ Ալեն Սիմոնյան հետաքրքիրակը հասցնի գա, մնացել է 37 րոպե, մի հատ էլ ինքը գա արտահերթ ելույթ ունենա, հրաշք, խորհրդարանականության պարլամենտարիզմի գագաթնակետ, եւ այս մարդիկ խոսում են կարգ ու կանոնից։ Հրաշք։ Ես սպասում եի, երբ կմիջամտեք, երբ լռության կկանչեք։ Տեսա։ Ուրեմն ի՞նչ է, հա, ի դեպ, Քլեչը ո՞նց է, պարոն Ռուբինյան։ Լավ է, չէ՞, հա, լավ է Ալեն Սիմոնյանը չկա, իր այդ դափնիները պրճոկում նստում եք ձեր բուրշի մեջ, ցույց տալով, թե էլ ով ավելի կարող է այս ամբիոնը եւ այս երկու լուսափողներն օգտագործել ՔՊԻ-ական ժողովի վերածելու ազգային ժողովը, բայց սա տենց չի, սա ազգային ժողով է։ Եւ նախագահողները կոչված են նախագահելու եւ կարգը պահպանելու, այլ ոչ թե իրանց կուսակցության նարատիվներն առաջ տանելու եւ ցինիզմով մրցելու ստեղ։